Ողջույն, հրապարակի զրուցակիցն է ռեժիսոր, դոկ կուսակցության պատգամավորի թեկնածու Սարգիս Արզումանյանը։ Ողջույն, պարոն Արզումանյան։ Ողջույն։ Դուք, պարոն Արզումանյան, 2025 թվականին հայտարարեցիք, որ հրաժարվում եք Արտավազդ մրցանակաբաշխությունում լավագույն երիտասարդ ռեժիսոր անվանակարգի մրցանակից։ Այսօր դոկ կուսակցությունում եք, պատգամավորի թեկնածու եք, ինչպես ստացվեց այս արվեստից ոնց որ քաղաքականություն անցումը, ինչը բերեց ձեզ դոկ։ Շնորհակալություն եւս մեկ անգամ հրավերի համար։ Ուրեմն ասեմ, հրաժարվելը նախ մրցանակից եւ դոկ կուսակցությունում հայտնվելը այդքան էլ փոխկապակցված չեն, ինչքան Գոյ թատրոնի փակումը։ Մշակույթի պաշտպանության հարցը, որովհետեւ հրաժարվելը մրցանակից դա ընդամենը մի փոքրիկ բողոքի ակցիա էր, որ անօրինություններ են տեղի ունենում մշակույթում։ Իսկ առհասարակ հայտնվելը դոկ կուսակցությունում դա մշակույթի պաշտպանության մղումը ինձ տարավ, որովհետև ինձ մոտ արթնացավ այն անարդարությունների դեմ պայքարը, որ տեղի ունենում մշակութային օջախների հետ կապված։ Փակելով թատրոններ, մշակութային օջախներ եւ առհասարակ մշակույթը մղել երկրորդ պլան պետության համար, հա, սա ինձ համար շատ ցավալի հարց է եւ այս հարցը մեջս բորբոքելով որոշեցի մտնել քաղաքականություն, եթե կարելի է այդպես ձևակերպել, որովհետեւ այդտեղ ունես ավելի քան մեծ լծակներ, որպեսզի կարողանաս պաշտպանես մշակույթը։ Սա եղել այն սկիզբը հայտնվել դոկ կուսակցություն։ Բայց ներողություն ասեմ ձեզ, որ նաև եղել են այլ կուսակցություններից առաջարկներ, որպես падգամավորի թեկնածու հայտնվել իրենց ցուցակներում, ճիշտ ասած մերժել եմ, ինչպես արդեն ակնհայտ է, հայտնվել եմ դոկ կուսակցություն, որովհետև դոկ կուսակցության համար շատ կարևոր է մշակույթը առհասարակ։ Պարոն Արզումանյան, այս շատ կարճ անդրադարձ կուզենայի անենք մինչև հա այս մեր հարցերի նախընտրական տրամաբանության մեջ, քանի որ դուք մշակույթի գործիչ եք, հա, ու խոսեցիք Գոյ թատրոնից, շատ կարճ անդրադարձ, ինչ փուլում է այս պահին այդ գործը, որովհետև մենք հիշում ենք այդ բողոքի ակցիաները, հա, կոլեկտիվի այդ խմորումները տևական ժամանակ, այս փուլում կարծես այդքան էլ չենք տեսնում հրապարակումներ մամուլում ու դրա մասին, ինչ փուլում է այդ գործը։ Միայն իրավական փուլում է, դատական փուլում է, ունենք երկու գործ դատարանում, կառավարության 701 որոշումը եւ պետրեգիստրի գրանցումը, դրանք տարբեր գործեր են, որ կա դեռ դատարանում։ Քննման ենթակա է, այսինքն դեռ գործը փակված չի դատարանում, իսկ ինչի չեք տեսնում, առհասարակ ժողովուրդը չի տեսնում մեզ հրապարակներում, որովհետև ակցիաները հասկացանք, որ կառավարությանը ոչնչով չես կարող ազդել, հա, նստացույցներ ունենալ եւ այլ բողոքի ակցիաները իրենց համար դա ոչ մի բան է։ Մենք էլ մտածեցինք, որ միայն ուրեմն իրավական հարթությամբ կփորձենք պայքարել, բայց ասեմ ձեզ, կարծում ենք եւ վստահ ենք, ինչ սկզբից էլ մենք կարծել ենք, որ ամեն դեպքում մենք լինելու ենք հաղթողի դերում։ Շատ լավ։ Ինչպես է գնահատում ձեր կուսակցության շանսերը, պարոն Արզումանյան։ Բարձր եմ գնահատում, իսկապես շատ բարձր եմ գնահատում, որովհետեւ ունենալով ու կարծելով հանրության շոշափելով հանրության տրամադրությունը, որովհետև հանրությունը ուզում է այնպիսի երկիր, որը որ մեր ծրագրերի հետ միանշանակ համընկնում է։ Իսկ մենք կարծում ենք, որ այդ շանսեր ունենք, հանրությունը մեզ կտա այդ շանսը, որպեսզի մենք իրենց բաղձալի երազանքը իրականացնենք։ Ես կարծում եմ, որ մենք անպայման Վարդան Ղուկասյանի գլխավորությամբ, առաջնորդությամբ մենք կլինենք իշխանություն ու կունենանք այդ ինչպես մեր շտաբի պետ Լևոն Բաղդասարյանն է սիրում ասել, արևային Հայաստանը։ Մենք պարտադիր կունենանք այդ արևային Հայաստանը։ Չմոռանալով պարտադիր նշել նաև օրենքի դիկտատուրան, որը որ շատ կարևոր է ունենալու այդ ամեն ինչը։ Որը մի քիչ վախեցնող բառակապակցություն է։ Ձևակերպումը այո, բայց այսօր ինքը կիրառելի է, որովհետև եթե դա չկիրառես, կունենանք այն ինչ որ ունենք այս 30-35 տարիները։ Պարոն Արզումանյան, հարցս այսպիսին է, հա, նախորդիվ հանրային ձայնը, որը Վարդան Ղուկասյանի շուրջ էր, հա, կուտակվել, այդպես ոնց որ ձևավորվել, չասեմ կուտակվել, կարծես հուսախաբարեց իր ընտրողներին,
մարդիկ լուրջ մտավախություն ունեն, հա, օրինակ Վարդան Ղուկասյանի տեսանյութերը նայում են, մտքերը կիսում են, բայց մտավախություն ունեն։ Ինչպես կարձագանքեք այս մտավախություններին։ Շատ տրամաբանորեն արձագանք ես կտամ այդ ամեն ինչին, որովհետև եթե ամենուր մենք տեսնում ենք դավաճանություններ։ Դա եւս մեկ դավաճանություն է եղել Վարդան Ղուկասյանի հանդեպ։ Եվ Վարդան Ղուկասյանը հիմա տրամաբանությունս ես ձևակերպեմ, եթե Վարդան Ղուկասյանը համաձայն լիներ այդ ամենին, այսօր չէր ստեղծի մեկ այլ կուսակցություն, որի անունն է դեմոկրատիա, օրենք, կարգապահություն։ Այսինքն նա չի համակերպվել այդ ամենի հետ, հա, եւ այսօր ունենք լրիվ այլ մոտեցումներ, փորձում ենք հնարավորինս նվազեցնել դավաճանությունը, մարդկային դավաճանությունը, որպեսզի չլինի այն մտավախությունը, ինչը որ դուք նկարագրեցիք։ Շատ լավ։ Ընդդիմադիր ուժերը հիմնականում գրեթե բոլորը այս ընտրությունները համարում են գոյաբանական պայքար, ոչ թե ուղղակի ընտրություններ։ Դուք ինչ եք կարծում այս մասով, ձեր մոտեցումը որն է, ձեր ուժի։ Բնականաբար ես մշակույթի տեսանկյունից կասեմ, որովհետև սա ազգի ինքնության խնդիրն է, որովհետև մենք կարծում ենք ու մտածում ենք, գրեթե ողջ ժողովուրդը կարծում է, ինչպես դուք նշեցիք, գոյաբանության խնդիր, տեսակի խնդիր, որովհետև կարծում է ժողովուրդը, ինչպես նաև մենք ենք կարծում, ազգի ոչնչացման խնդիր կա այստեղ, սահմանները փոքրացնելով, ազգը վերացնելով, արտագաղթը մեծացնելով եւ այլն եւ այլն։ Վառ օրինակ է մեզ համար Արցախը, Արցախահայությունը, դա տեսակ է, դա հայի տեսակ է։ Եվ այո, դա շատ ճիշտ ձևակերպում է, դա գոյաբանական խնդիր է, որովհետև այդ ամեն ինչը, որ ես թվարկեցի, դա տեղի է ունեցել այս իշխանության օրոք, բայց նախկին իշխանությունների արդեն իսկ ստեղծած իշխանության թերությունների պատճառով, հա, որ մենք ունեցել ենք այսօր այդ իշխանությունը։ Այո, դա գոյաբանական պայքարի խնդիր է այսօր այս ընտրությունները։ Շատ լավ, տեսեք, այսօր շատ ընդդիմադիրներ մտահոգություն են հայտնում այս ձայներ փոշիացնելու հետ կապված, հա, որովհետև կան շատ կուսակցություններ, որոնք ակնհայտորեն չեն հաղթահարելու այդ շեմը։ Դուք, ինչպես եւ մյուս բոլոր ուժերը, վստահ եք, որ հաղթահարելու եք այդ շեմը։ Իսկ ինչ եք կարծում, շեմը չհաղթահարող ուժերը քաղաքական պատասխանատվություն պիտի կրեն, թե ոչ։ Ես չգիտեմ օրենքի նորմերը ինչպես են քաղաքական պատասխանատվություն կրելու առումով, որովհետև եթե օրենքը թույլ է տալիս, որ նման ուժերը պետք է կրեն քաղաքական պատասխանատվություն, բնականաբար պիտի կրեն քաղաքական պատասխանատվություն։ Եվ առհասարակ մենք կարծում ենք, մեր կուսակցությունը կարծում է, որ նորմալ չէ, որպես քաղաքական ուժեր այդպիսի թվաքանակ ունենալ, հա, արհեստական ստեղծվում են նման ուժեր, եւ այդ ուժերը փորձում են որոշակի ձայներ փախցնել, վերջերս էլ մենք հենց երեք տեսանք, որ մի քաղաքական ուժ առհասարակ ինքնաբացարկ հայտնեց, Ալյանս կուսակցության մասին է խոսքը, եթե մտել էր պայքարի մեջ, ապա ինչի պայքարի կեսից նահանջ եւ վաղը կարող է լինել մյուս կուսակցությունը, Գուցե ուղղակի հասկացան, որ չեն հաղթահարելու շեմը ու չուզեցան փոշիացնել։ Ինձ թվում է արդեն լավ չէ, չգնահատելով քո քաղաքական կարողությունները մտնել քաղաքականության մեջ, ինձ թվում է սա սխալ մոտեցում է։ Սովորական տեղ չենք մտնում, էլի մենք հյուր չենք գնում կամ ինչ որ գործող, սա մեր ազգի ճակատագրի հետ խաղալու խնդիր կա, էլի։ Պետք է ուրեմն լավ ծանրու թեթև անել, նոր այդ հայտը ներկայացնել։ Ես կարծում եմ առհասարակ սա վերաբերվում է բոլոր քաղաքական ուժերի։ Իսկ նորից կկրկնեմ, այդ փոքր ուժերը, որոնք որ պիտի փոշիացնեն ձայները, դա եւս դավաճանության մի տեսակ է։ Պարոն Արզույան, խոսույթ կա, որ Փաշինյանից ձայներ կարող է միայն Վարդան Ղուկասյանը տանել։ Ինչու է այդպես, ինչպես է այդպես ստացվել, եթե դուք եք կարծում, որ այդպես է։ Ես չեմ կարծում, որ Փաշինյանից դա ձայն է, դա Փաշինյանի ձայները չէ կամ մեկ այլ մարդու ձայները չէ, դա այն Փաշինյանի ընտրողների ձայները, դա մեր քաղաքացիներն են, դա մեր երկրի բնակիչն է, ով կարծում է, որ այդ ձայնը պետք է տա այսինչ ուժին կամ այնինչ ուժին։ Ես չեմ կարծում, դա սեփականություն չէ, հա, որ ինչ որ մեկի ձայները։ Իսկ ինչ այդ բայց իրենք անձամբ ինչ է, իրենցից եկել այդ խոսքը ուսապարկերի եւ այլնի հետ կապված ու իրենց մոտ էլ կարծես տենց դիկտատուրա է այդ մասով։ Դրա համար ավելի Փաշինյանի ձայնը։ Քաղաքացիական պայմանագրի մասին է խոսքը, որ իրենց մոտ դիկտատուրա է։
Դե Օրենքի դիկտատուր է։ կարծես այդպես է իրենց մոտ, օրենքի եթե օրենքի չէ, մենք չենք կարող ասել չենք լինում իրենց ներքին։ Բնականաբար ես չեմ կարծում, որ իրենց մոտ կարող է ներքին հարաբերություններում կամ իրենց ներքին Ամեն դեպքում օրինակ, չգիտեմ, չեմ ուզում անուններ տալ, բայց X падգամավորին քչերը կգնան երևի թե տենց անհատապես իր համարը ձայն կտան, էլի։ Դե բնականաբար Փաշինյանի գործոնը կարծում կարևոր է, դրա համար եք ասում Փաշինյանից ձայներ։ Կուսակցության լիդերների Երևալը ու առաջնորդելը բնականաբար սա ավելի մեծ դեր ունի։ Մի տեսակ ես փորձում եմ ընկալել ձեր ասածը, մարսել ու ասել, ես համենայն դեպս չեմ կարողանում ընդունել այդ ձևակերպումը, որովհետև դա նորմալ չէ։ Նորմալ չի Փաշինյանի ձայները Վարդան Ղուկասյանին կանցնի, չեմ կարծում։ Ամենայն դեպս դա ընդունելի ձևակերպում չէ։ Շատ լավ։ Տեսեք բարձրաստիճան պաշտոնյաների այցեր ենք ունենում Հայաստան, հա, արևմտյան պաշտոնյաների, ԱՄՆ պետդեպն է Հայաստանում։ Արդյոք սա միջամտություն չի մեր ներքաղաքական կյանքին, ինչ կլինի այս այցը ինչ է տալու մեր երկրին, ինչ է սպասվում մեզ այս այցերից։ Ցանկացած կողմնակի այց եւ հանդիպումներ փակ դռների ետևում դա բնականաբար միջամտություն է։ Միջամտություն է, պայմանավորվածություն է առհասարակ այն երկրների կողմից, ովքեր որ այց են ունենում եւ բնականաբար փորձում են կարծես թե երկկողմանի շահի մասին խոսել, պետական շահերի մասին խոսել եւ գալ որոշակի հայտարարության եւ ստանալ այլ երկրի կողմից, երրորդ երկրի կողմից աջակցություն, հա։ Ես կարծում եմ, որ համենայն դեպս ինչքան էլ մենք թողնենք ու ասենք ժողովուրդն է ընտրում նման վիճակներում պետական հանդիպումների, իշխանական հանդիպումների ընթացքում որոշակի դեր ունի բնականաբար այդ հանդիպումները որոշակի լծակներով, որոշակի ֆինանսավորմամբ, որոշակի գործիքակազմով ազդելու ընտրությունների վրա։ Ես կարծում եմ, որ սա նորից որոշակի ծրագրի իրագործման համար է կատարվում, այն ծրագրի, որի մասին մենք խոսակցության սկզբում ասեցինք, հա, գոյաբանական ծրագիրը, այսինքն ազգային արժեքների վերացման հարց կա այստեղ եւ մարդիկ փորձում են այլ երկրներ փորձում են նպաստել այդ ամեն ինչին, որը որ առողջ դատող մարդը պետք է հասկանա, ընկալի եւ փորձի կանխել այդ ամեն ինչը։ Եթե մի պատճառ տակ ընտրողին, պարոն Արզուման, թե ինչու պիտի ընտրի ձեր ուժին, որը կլինի Ընդամենը ինչքան էլ վախեցնող դա հնչի, ես կասեմ օրենքի դիկտատուրան, որովհետև դա շատ կարևոր է, բոլորը, եթե մեկ մարդ կանգնեցնես, հարցնես, ասես դու ուզում ես օրենք գործի ես երկրում, բնականաբար ասելու են հա։ Բոլորը կողմ են, անկախ նրանից իրենք փորձում են դա շրջանցել, անկախ դրանից, բայց բոլորը ուզում են, որ լինի օրենք, որը որ հավասար կլինի բոլորի համար։ Իսկ մենք ասում ենք դա այո, երաշխավորում ենք մեր խոսքով, դա կտեսնեն նաև գործով, որ մենք երաշխավորում ենք, որ այդ օրենքը, որը հաստատվելու է մեր իշխանության գալու օրվանից սկսած, դա գործելու է բոլորի համար անխտիր, առանց բացառությունների։ Դուք, պարոն Արզումանյան, ձեր ուժը բացառում է համագործակցություն ՔՊ-ի հետ։ Բնականաբար, նայեք, ես ասեցի եւ վերստին շեշտում եմ ու ասում եմ, մենք համոզված ենք, որ մենք լինելու ենք իշխանություն։ Թող ՔՊ-ն մտածի, մեր հետ ուզելու է համագործակցի, թե չէ, ոչ թե մենք մտածենք ՔՊ-ի հետ համագործակցելու ենք, թե չէ, որովհետեւ մենք խոսում ենք եւ փորձելու ենք լինել ազգային ժողովում որպես իշխանություն։ Շատ լավ, ամփոփելով մեր զրույցը, մի այսպիսի հարց, պարոն Արզումանյան, եթե լինեն հետընտրական զարգացումներ, հետընտրական պայքար, ապօրինություններ տեղի ունենան, ինչ-որ սպասելի եւ անսպասելի խմորումներ լինեն ընտրությունների օրը, ձեր ուժը մասնակցելու է հետընտրական պայքարին։ Ձեր ասած հարցը նորից կապակցված է նախորդ հարցից, այն առումով, որովհետև մենք կարծում ենք, որ մենք ընտրվելու ենք եւ դառնալու ենք իշխանություն։ Երբ որ մենք կլինենք իշխանություն, ինձ թվում է այդ խմորումներն ու մնացած այլ գործընթաց տեղի չի ունենա, ամեն ինչ կգնա իր հունով, մենք կապրենք նորմալ երկրում, օրենքով եւ մարդիկ կապրեն իրենց հոգսերով չասեմ, այլ իրենց բարեկեցիկ կյանքով։ Դա բայց եթեով էր։ Եթեով չէ, մենք կարծում ենք, որ հենց այդպես է լինելու։
Այս մի հարցը բայց անպատասխան ամենում փաստացի, Չէ, որովհետև դուք կարծում եք, որ իշխանություն եք։ Այո, անպատասխան չի մնում, դա է պատասխանը այդ հարցի։ Շատ լավ, շնորհակալ եմ զրույցի համար։ Ես էլ եմ անչափ շնորհակալ եմ։ Հիշեցնեմ մեր զրուցակիցներ ԴՕԿ կուսակցությունից падգամավորի տեխնացու Սարգիս Արզումանյանը։